Հայաստանի Հանրապետության կառավարության 2014 թվականի հուլիսի 3-ի համար 738-ն որոշման մեջ լրացում եւ փոփոխություն կատարելու մասին հարցը զեկուցող արտաքին գործերի նախարար Արադ Միրզյան, խնդրեմ պարոն Միրզյան։ Շնորհակալություն, մեծարգով պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, փորձեմ համառոտ ձևակերպել, ուրեմն դիվանագիտական ծառայության մասին Հայաստանի Հանրապետության օրենքը սահմանում է, որ դիվանագիտական ծառայության մեկնող այլ օտարերկրապետություններ մեկնող դիվանագետներին պետք է տրվի փոխհատուցում, այդ փոխհատուցման չափը սահմանող կառավարության որոշում ունենք, ընդունված 2014 թվականին, դուք հիշատակեցիք այդ որոշումը, եւ ահա այդ պահից ի վեր երբեւե այդ սանդղակում փոփոխություն չի իրականացվել, մինչդեռ պայմանավորված քաղաքական, տնտեսական, ֆինանսական այլ գործոններով, այժմ ունենք մի իրավիճակ, որ բազմաթիվ երկրներում մեր կողմից տրվող փոխհատուցումը նույնիսկ չի համապատասխանում տվյալ երկրում անհրաժեշտ նվազագույն ծախսերին և կենսամակարդակին, ահա մենք այս որոշման նախագծով առաջարկում ենք փոփոխություն կատարել այդ որոշման մեջ, պետք է ասեմ, որ մեր կողմից առաջարկվող փոփոխության հիմքում ընկած են ՄԱԿ-ի համապատասխան ինդեքսը, ՄԱԿ-ն էլ իր հերթին դա բխեցնում է Նյու Յորք քաղաքի գնային իրավիճակից, հա, եւ հնարավոր ծախսերից, այդպիսի մի ինդեքս է մշակված, պարբերաբար թարմացվում է, մեր համար դա վերցրել ենք որպես հիմք, իրականացրել ենք որոշակի սրբագրումներ, մշակել ենք այսպես ասած ազգային ինդեքս, եւ ուզում եմ ասել, որ այդ առաջարկվող ազգային ինդեքսը ստուգվել եւ հավանության է արժանացել ՄԱԿ-ի միջազգային քաղաքացիական ծառայության հանձնաժողովի ներկայացուցիչ կողմից, նաեւ պետք է նշեմ, որ մենք ըստ էության այս ծախսերը նախատեսել ենք ընթացիկ տարվա պետական բյուջեում եւ արդեն ըստ էության եւ կառավարությունում եւ ազգային ժողովի կողմից հավանության արժանացել է, ավելորդ չեմ համարում նշել նաեւ, որ մեկ անգամ մենք այս գործընթացը արդեն անցել ենք 2 տարի առաջ եւ առաջարկվող մեխանիզմը եւ չափերը հավանության են արժանացել կառավարության կողմից, մենք թուպ մոտեցել ենք իրականացմանը, բայց ինչպես կարելի է գլխի ընկնել, կովիդով եւ պատերազմով պայմանավորված այդ պահին անհրաժեշտ չենք համարել այդ ծախսերը իրականացնել, հիմա կարծում ենք, որ այդ պահն է եւ արդեն պատրաստ ենք, այնտեղ մի փոքրիկ փոփոխություն էլ ունենք նաեւ ուղեբերի հետ կապված, ուղեբերի ծախսի փոխհատուցման հետ կապված, նույն որոշման մեջ այդտեղ դա 2 անգամ արվող ստեյության գործողություն է, մեկնելիս եւ վերադառնալիս մի քիչ փոխում ենք կարգը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Զան։ Հարգելի գործընկերներ, այս նախագծի քննարկումը եւ որոշման ընդունումը առաջին հայացքից կարող է թվալ խիստ անպատ է։ Ինչու՞, որովհետեւ նիսկ բնական ռեակցիա կարելի է համարել այն, որ մենք երկրում ունենք բազմաթիվ խնդիրներ, սոցիալական սրվող եւ սուր խնդիրներ, եւ մենք այս ընթացքում ինչով ենք զբաղված, զբաղված ենք դիվանագետների նյութական, դրամական բավարարման խնդիրների լուծումով, մենք դատաիրավական համակարգում աշխատավարձերի որոշակի բարձրացման գործընթաց ենք սկսել, սոցիալական երաշխիքների համապնդման որոշակի գործընթաց ենք սկսել, եւ միևնույն ժամանակ մեզ քննադատում են, եւ ըստ էության այդ քննադատությունը անպատ է համարել չի կարելի, որ մենք սոցիալական ծախսերի ուղղությամբ բավարար մեծ ծախսեր չենք նախատեսել։ Բայց ես ուզում եմ այս թեմայով կառավարության դիրքորոշումը պարզաբանել։ Մենք Հայաստանի Հանրապետությունը 2020 թվականին, 21 թվականին, այսօր էլ կանգնած է բավական լուրջ մարտահրավերների առաջ, և մենք առերեսվել ենք աղետալի իրադարձությունների։ Բայց մենք պետք է հասկանանք խորքային պատճառները, թե ինչն է պատճառը, որպեսզի այն, ինչ որ մեզ հետ տեղի է ունեցել, տեղի է ունեցել։ Ինձ համար իզրակայությունը մեկն է, որ դրա առանցքային և սկզբունքային պատճառը
instituțional kisakatarutyunne, vorë meng unenk yev unetselenk Hayastani Hanrapetutyunum. Ասենք մենք 30 անկախության 30-ամյակն ենք նշել նախորդ տարի. Ընդ որում էական չի ինչ պատճառաբանությամբ, բայց այն որ Հայաստանի Հանրապետությունը իր անկախության 30-ամյակը նշում է, դա որոշ ոչ անհայտ շրջանակների կողմից փորձեր արվում ամեն ինչ անել տորպեդահարելու եւ վիճեցնելու procesa u sa amenevin el chmtatsek hankars te chor tens emotsional patakan spontan dersevorumer menk 30 tarva ankakhutyunits iver arzanagrumenk ornak menk divanagitakan tsarayutyan kazmakerpan gortsum unen korsher tsuk patkasmek 2018-19 tvakayin drutsap մենք դիվանագիտական ծառայության ուղակներ ենք ունեցել, որոնք ֆինանսավորվել են ինչ-որ անհատ անձանց գրպանից։ Ասենք դեսպանատուն, որը ֆինանսավորվում է անհատի գրպանից։ Ասում են, դե այս դեսպանատան հարցերը մեր աննալուծում, մեր, հա, մեր հայտնի եւ կամ անհայտ։ Հասկանում եք, սա պետական ինստիտուտների կառուցման մասին խոսք է։ Եվ մենք այսօր այո շատ ծաներ որոշում ենք կայացրել եւ մենք որոշել ենք որ մենք պետք է ինստիտուցիոնալ բարերը մեր երկրի լուծենք եւ առաջին հերթին զբաղվենք դրանով։ Մենք այս տարի աննախադեպ չափերի ավելացրել ենք գիտության ֆինանսավորումը։ Որովհետեւ մեր խնդրումների մի հսկա մասը կապված է նրա հետ, որ գիտությունը մեր 30 տարիների ընթացքում քրոնիկ ձևով թեր ֆինանսավորվել է։ Այսօր էլ է թեր ֆինանսավորվում, բայց մենք հսկայական չափով ավելացրել ենք ֆինանսավորում։ Մենք կրթության ոլորտում հսկայական միջոցներ ենք ներդնում։ Մենք ժողովրդագրական ու ժողովրդագրության ոլորտում հսկայական միջոցներ ենք ներդնում։ Մենք կապիտալ ծախսերի ոլորտում հսկայական միջոցներ ենք ներդնում։ Եվ մեր առաջնահերթությունը պետության ինստիտուցիոնալ կայացումն է։ Իհարկե մենք բնականաբար սոցիալական հարցերի լուծումը նույնպես ռազմավարական առաջնահերթություն է, բայց մենք սոցիալական խնդիրները նույնպես համարում ենք հետևանք ինստիտուցիոնալ չկայացվածության պետության։ Որովհետև այսօրվա սոցիալական խնդրեմ ունեցող մարդով է, նայավ որ ժամանակին պատշաճ կրթություն չի ստացել։ Եվ մենք այսօր պարտավոր ենք կրթության հասանելիությունը ապահովել։ Այսօր մենք խոսում ենք արտաքին քաղաքական մարտահրավերների մասին։ Լավ, շատ հաճախ քննադատում ենք մեր դիվանագիտական ծառայությանը, բայց մենք հարց տվել ենք իրանք ինչ պայմաններում են աշխատում։ Իրոք իրանք միջավայրում են, չէ՞, մրցակցություն է, չէ՞։ Օրինակ դա մոտավորապես նույնն է, թե մենք օլիմպիական խաղերի ուղարկենք վազորդի մի մարզակոշիկով եւ ասենք, գիտես, պետք է բանան մրցակցես եւ մեր երկրի դրոշը եւ զինանշանը չի լինում տենց։ Եվ հետեւաբար այս եւ այս կարգի որոշումները մենք գիտենք, որ դժվար է, մենք գիտենք, որ սա անում ենք, այսպես ասած, մեր քաղաքական ռեսուրսի հաշվին, ընդհուպ մարդկանց վստահության հաշվին, բայց ելի եմ ասում, մենք չենք եկել մեր այստեղ գտնվել անիմաստ կլինի, եթե մենք ինստիտուցիոնալ կայացման ճանապարհ չանցնենք։ Մեր հատուկ ծառայություններից սկսած, մեր պետական մարմիններից սկսած, մեզ ամենաշատը դրա մասին է, դրա համար են քննադատել, բայց ես ուրախ եմ, որ մենք այդ քաղաքական կամքը ունեցել ենք եւ մենք գնացել ենք առաջ։ Եվ ոնդ որում այդ քաղաքական կամքը ես ուզում եմ արձանագրել, որ տվել է արդյունքներ։ Հակառակ դեպքում այս աղետներից հետո Հայաստանի քաղաքացին չեր գնա եւ մեր օգտին չեր քվեարկի։ Եվ հետեւաբար ես ուզում եմ, որ մենք այդ կենտրոնանանք խնդիրներ լուծելու վրա, ոչ թե խնդիրները ձևափոխելու, հետաձգելու, ասել, լավ, այս շաբաթ տոները անցնեն, թող այն ընտրությունները գան, այն ընտրություններից հետո թող ուրիշը անի, մենք չանենք։ Ոչ, մենք պետք է վերցնենք, թեկուզ մեր քաղաքական, այսպես ասած, կապիտալը զրոյացնելու հաշվին, մենք պետք է Հայաստանի Հանրապետությունում պետական ինստիտուտների եւ պետական համակարգի կայացման ճանապարհով գնանք։
Իհարկե այս առիթով խոսեցինք, բայց հիմա շատ պրոցեսներ կան այսպիսի եւ լինելու են քննադատություններ, շահարկումներ։ Մենք լսում ենք, ոչ մի քննադատություն չենք արհամարում, բայց մենք ունենք կամք մեր անելիքը անելու եւ մենք մեր անելիքը անելու ենք։ Խնդրեմ բան ունեք ավելացնելու բանուս։ Մի փոքր դետալ միայն, պարոն վարչապետ, դուք իրավացիորեն մի հարցի, մի նրբերանգի հանդրադարձակ, այն որ որոշ օտարերկրապետություններում մեր դիվանագիտական ներկայացուցչությունները այս կամ այն չափով կապչունի նույնիսկ, այսինքն դա կլինի վարձակալություն, վարձակալության վճար, թե նույնիսկ վարչական աշխատողն աշխատավարձ, այդպիսի դեպքեր ունենք, այդ դրսևորումները ցավոք դեռ որոշ տեղերում կան, բայց մենք ձեր ասած ճանապարհով հաստատակամ են գնալու ենք եւ պատշաճ մակարդակը ապահովելու բոլոր վայրերում։ Ընդ որում ես ուզում եմ այս համատեքստում նաեւ հանդրադառնալ մի պրոցեսի, որը մենք հետևականորեն տարել ենք եւ ես շատ ուրախ եմ դրա համար։ Խոսքը բյուջետային կարգապահության մասին է եւ բյուջետային համակարգի ամրության եւ այսպես ուղղահայացի մասին։ Մասնավորապես ես հիշում եմ տասնյակ տարիներով Հայաստանում քննարկվել այդ արտաբյուջեների եւ այլնի փակման հարցը։ Ես ուրախ եմ, որ մենք եկանք եւ այդ հարցը շատ արագ լուծեցինք։ Իհարկե դեռ լավարկման ահագին տեղ ունենք, բայց շատ կարեւոր է առաջինը՝ բյուջետային կարգապահության հարցը, եւ շատ կարեւոր է ելի եմ ասում 21 թվականի բյուջեի արդյունքները ամփոփելիս մենք արձանագրեցինք, որ նախատեսվածից 145 միլիարդից 145 միլիարդ ավել հավաքագրում ենք իրականացրել։ Ընդ որում, եթե օրենս դրական փոփոխությունների մասը հանենք, չնայած հանել պետք չի, որովհետև դրա համար էլ է քաղաքական կամք պետք, որ դա անել այդ փոփոխությունը եւ արդյունքը արձանագրել։ Եթե այդ օրենս դրական փոփոխությունների հատվածը հանենք, 100 միլիարդից ավել է էֆեկտը առանց օրենսդրական փոփոխությունների, եւ շատ կարեւոր եմ համարում, որ այդ բյուջետային կարգապահությունը ամբողջ պետական համակարգի ամուր, շատ ամուր մենք դա գնալով շարունակենք ամրացնել եւ դա չափազանց կարեւոր է։ Խնդրեմ, եթե հասելիք կա այս թեմայով, եթե ոչ, հարց դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։